Ազգային ժողովի մեծարգոն նախագահ, հարգելի նախագահություն, հարգարժան պատգամավորներ, ձեր քննարկմանն է ներկայացվում առաջին ընթերցումը անցած պաշտպանության մասին հայաստանյան օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը, որի համաձայն առաջարկվում է կառավարության լիազորությունների շարքում ներառել նաև հանրապետության տնտեսության զորավարական պլանը հաստատելու իրավասությունը, ինչպես երեկ նշել եմ, նախ ներկայումս գործում է Հայաստանության նախագահի կողմից հաստատված համապատասխան հրամանագրով հաստատված պլանը, որը հնարավորություն չունի փոփոխության ենթարկվելու գործող սահմանադրության փոփոխությունից հետո։ Այդ առումով խնդրում եմ հավանություն տալ, ես տեղեկացնեմ, որ մեկ առաջարկություն է ստացվել Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Գևոր Գյորգիսյանից, որը կառավարության համար ընդունելի է, եւ Բարմերզյան, ձեր թույլտվությամբ երեկ ես մի տեխնիկական սխալ եմ արել այդ հայերող սահմանների հետ կապված, օգտվելով առիթից հայտարարությունը շտկեմ, ուրեմն թեժ գծի համարներն են 1.28 եւ երկուքից ավելացրել ենք 85.01 եւ 85.03։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բալայան։ Պարոն Գորգիսյանը իրավունք ունի հարց տալ, եթե հարց ունի։ Միացրեք։ Համարները խնդրում եմ կրկնեք, որ մարդիկ լավ հիշեն։ 1.28 կարճ համար եւ 85.01, 85.03։ Հարգելի գործընկերներ, հարցի քննարկումն ավարտված է, պետք է քվեարկենք։ Քվեարկության է դրվում պաշտպանության մասին օրենքում լրացում կատարելու մասին, օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը, քվեարկություն։ Կողմ 87 դեմ 0 ձեռնպա 0 որոշումն ընդունվել է։